Դրանք բոլորը պետք է բանտում լինեին հակապետական քարոզչության համար, չեմ ասում եմ մարտի 1-ի, հոկտեմբերի 27-ի, գույք պարտքի դիմացի, այն հակակոռուպցիոնի այդ ցուցակի այդ դրան ինչ են ասում, այդ լավաշ են ասում, ինչը կիլոմետրանոց լավաշ, մարդ ձանձրանում է դրանց ունեցվածքի ցանկը լսելուց։ Տեսեք, սրանք նույնիսկ կարող են ի հեճուկս են ասում դրան, հակառակ Ռուսաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պայմանավորվածությանը գան իշխանության, այսինքն սրանք Հայաստանը խլում են ոչ թե հայ ժողովրդից, խլում են Ամերիկայից եւ Ռուսաստանից։ Նրանք պայմանավորվել են, որ Հայաստանը պետք է լինի ժողովրդավարական, անկախ պետություն, պայմանավորվել են, այստեղ մի քանի հոգի եկել են ասում են, չէ, մենք ուրիշ մեր ձևով ենք մենք ուզում անել, այդ մեր ձևովը շատ հարմար է, նվերա մեզ, մեր ձևով ենք ուզում հայկական պետություն ստեղծել, այսինքն դուք ոչ միայն հայ ժողովրդին եք դեմ, դուք դեմ եք եւ արևմուտքին, եւ ոսկե հորդային, այն մարդը ծախելա ձեզ հանձնելա փորոտիկով բերթում եք հոդվածների տակ եք, ձեր գույքը կալանքի տակ է, դուք դրա վրա ոնց եք հույս դնում, մարդը ձեզ հանձնել է, դատախազի հաճախորդն եք դուք, քննիչի հաճախորդն եք, ու դրանք, ես ասում եմ, մեր իշխանությունները, դե դեր մոտ ոնց ասեմ, պետք է փակի դրանց օրակարգից հանի ընտրությունների մասին օրենքը պետք է լինի, այ հիմա դուք ինձ դա պետք է հարցնեք, որ հոդվածը ինչ է, այդ դա պետք է։ Որ հոդվածը ինչ է, պարոն Աշակյան, եւ այսինքն այս մարդիկ պետք է ընտրական process-ներից դուրս դրվեն։ Դուրս դրվեն չէ, ու քաղաքացիական իրավունքներից դուրս դրվեն, նրանք պետք է ազատազրկված լինեին իրենց կատարածների համար,